Եկել եմ քննարկենք հագուստի կոնստրուկտավորման մեջ մի շատ կարևոր հարց։ Ինձ շատ են հարցնում, գծագիրը գծելը ճիշտը միլիմետրովկաների վրա է, թե միանգամից գործվածքի։ Եկեք այդ հարցին վերջնականապես պատասխանենք մեր մասնագետների օգնությամբ։ Եթե որոշել եք գրագետ զբաղվել հագուստի նախագծմամբ և մոդելավորմամբ, ապա լավագույն տարբերակը միլիմետրական թղթի վրա գծել գծագիր և տեխնիկական մոդելավորման միջոցով ստանալ ձեր նախընտրած մոդելը։ Այս տարբերակը կիրառում են համաշխարհային նորաձևության տները իրենց հավաքածուները ստեղծելիս։ Միանշանակ, ձևաթղթերով աշխատելը դա ճիշտ է, քանի որ ունենալով ձեռքի տակ ճիշտ կարաբաժիններով ձևաթուղթ, մենք կարող ենք ունենալ հստակ փռվածք և մինիմալ թափվածք գործվածքից։ Ճիշտ է, իհարկե, նախագծել միլիմետրովկաների վրա, սակայն նորաձև աշխարհում նաև մենք սովորեցնում ենք համակարգչային նախագծում։ Հագուստի կոնստրուկտավորմանը կարող է չտիրապետել շղթայական արտադրությունում աշխատող կարող բանվորուհին։ Իսկ լիարժեք մասնագետ լինելու համար պետք է սովորել հագուստի կոնստրուկտավորում, որպեսզի բազային հիմքը գծելով տեխնիկական մոդելավորման միջոցով ստանաք տարբեր հետաքրքիր մոդելներ, ինչը անհնար է կատարել անմիջապես գործվածքի վրա։ Կարծում եմ, այս հարցին վերջնական պատասխան տվեցինք, այնպես որ սպասում ենք բոլորիդ Չիբուխչյան նորաձևության դպրոցում, Օրբելի 4 հասցեով։